Պարոն Արմենիա Թիվի եթերում այսօր կզրուցեն գիտությունների ազգային ակադեմիայի պատմության ինստիտուտի տնօրեն պարոն Արշադ Մելքոնյանի հետ ողջույն պարոն Մելքոնյան։ Պարոն Մելքոնյան, շուտով կլրանա Վուդրո Վիլսոնի վիրավոր վճռի 100-ամյակը։ Ինչ են կարելի այս ընթացքում եւ դեռ ինչ ունենք անելու։ Իհարկե, այն ինչ որ տեղ ունեցավ այս օրերին Արցախում եւ նոեմբերի 10-ին կնկվեց այդ ամոթալի համաձայնագիրը։ Խոսել Արմենիան Հայաստանի մասին շատերի համար միանգամայն անհասկանալի է բայց ես ես զհավատացնում եմ որ այս երևույթները ծերտորեն իրար հետ կապված են դոկուշադրություն դարձրեք երբ որ այս ընթացիկ տարվա օգոստոսի 10-ին հայ ժողովուրդը տարբեր մակարդակներով անդրադարձավ 100 տարի առաջ տեղی ունեցած պատմական իրադարձությանը Սևրի դաշնագրի կնքմանը որով աշխարի մեծերը ճանաչում էին Արևմտյան Հայաստանի մի ահրելի հատված, 4 նահանգների մեծագույն մասը, որպես Հայաստանի Հանրապետության տարածք եւ տարածաշրջանում ստեղծում էր Անտանտի երկրների դաշնակից մի երկիր, բնականաբար այդ փաստաթղթին անդրադառնալը եւ խոսել դրա իրավական ղործադրման հնարավորությունների մասին հայկական կողմից պետք է Թուրքիային անაკստացներ։ Շատերը բնականաբար խոսում էին այն, այն մասին, որ 80-85 միլիոնանոց Թուրքիայի համար այդ փաստաթուղթը որեւե բայց դanktի ներգրացնում բայց Թուրքիայի այդ հակազդեցությունը նման հիվանդագին ռեակցիան հուշում է մեզ որ այդ փաստաթուղթները նanak ստացրած Թուրքիային եւ առավել եւս որ արդեն պիտի լրանար դրանից հետո նաեւ Ուդրո Վիլսոնի իրավարար վճերի 100-երորդ տարեդարձ եւ բնականաբար մենք դրան դարձ ունենայինք դրան եւ լրջագույն խնդիրներ ունեցող Թուրքիան որը որ այսօր ռազմական արումով բայց տեսակ ցուցադրեց իրեն ադրբեջանի միջոցով փորձեց իր այդ բոլոր տնտեսական, ֆինանսական, ինչու՞ չէ, նաև ռազմակայական խնդիրները կոչկել, այսպես ասած, այդ ագրեսիվ պահվածքով եւ այս անգամ ընդգծված արդեն հենց այդ համառվանից ադրբեջանամետ կեցվածքով փորձեց նաեւ իր խնդիրներն առաջ մղել, նորից 150 տարի առաջվա որակարգ մտած Բանթուրքիզմի գաղափարախոսությունը փորձեց այն գործադրել այս անգամ արդեն Ադրբեջանի ձեռքերով, այսինքն նրա միջոցով կարգանդակ փորձեց անել քրակից եւ նրա այս ագրեսիվ պահվածքը իհարկե ուղղված էր նաեւ մերդեմ ուղղված էր նաեւ իր այսպես ասած տարածքային ամբողջականությանը վտանգ սպառնալու հայկական այսպես ասած մտեցումները իջիք դարձնելուն Եվ այդ տեսանկյունից ես լրիվ նոր հասկանում եմ, թե ինչ կապ գոյություն ունի 100 տարվա այդ իրադարձունը այսօրվա Թուրքիայի այս լկտի պահվածքի հետ։ Իսկ ինչ վերաբերում է այդ փաստաթղթին, դա կարևոր փաստաթուղթ է իրավական ուժ ունեցող, որը ոչ մի երկիր ճիշտ է չի վավերացրել, բայց չի էլ չեղարկել, այդ թվում նաև Հայաստանի հանրապետությունը եւ բնականաբար այն մնում է եւ բոլոր դեպքերում հեռanakարային իմաստով Թուրքիային վտանգ եմ սปառնում առավել եւս որ այս պատերազմին արցախյան պատերազմին նման ակտիվ մասնակցություն ցուցաբերելու պարագայում Թուրքիայից շատ ու շատ երկրներ որոնք որտեղ վերապահում էին նրա ագրեսիվ քաղաքականության դատողում վերապահումը դարձավ արդեն շատ ավելի հստակ հակաթուրքական ինչու մենք մեր այս օրերս ռազմակախական այն դաշինքը որ միջերկրական ծովում սկսել է ձևավորվել Թուրքիայի նկատմամբ Ֆունաստան, Կիಪ್ರոս եւ Եգիպտոս եւ հիշեք որ Եգիպտոսը միջև 100 միլիոն բնակչություն ունեցող արաբական աշխարհի առաջատար երկրներից եթե ոչ առաջատարը բնականաբար եթե միջերկրական ծովում գալիս են համաձայնության որ Թուրքիայի այդ նկարտումներին պետք է ռազմակախական դաշինքով պատասխանել երել չեմ ասում ռուսաստանի ակտիվություն այս տարածաշրջանում եւ արդեն նրա ներգրավյալությունը արցախում խաղապահ զինվորների տեսկով հուշում են որ Թուրքիան լրջագույն խնդիրներ ունի հարեւանների հետ դա Սիրիան է դա Իրաքն է արդեն կարող եմ ասել նաեւ Վրաստանը որովհետեւ Վրաստանն անհստացած է որ ժամանակ առ ժամանակ Թուրքիայում եւ Ադրբեջանում հնչում են գոչեր, որ գիտեք, ինչ կա, մենք տարածքներ ունենք, Ադրբեջանը նկարտումներ ունի մառնեուլի նկատմամբ, էլ չեմ ասում Դավիթ Գառաջի վանական համալիրի, որը գիտեք, լուրջ վեճ է երկու երկրների միջև, իսկ Թուրքիան ժամանակ առ ժամանակ հայտարարում է, որ Баթումի մարզը հանիրավի իրենից խլվել եւ այն պետք է վերադարձնել որպես թուրքական տարածք։ Այնպես որ այս ընտան ընթանուր խնդիրների շրջի մեջ կարելի հասկանալ, որ Թուրքիան անակնկստած պիտի լինի նաև Վուդրո Վիլսոնի իրավարար վճռով հաշվի առեք նաև որ Միացյալ Նահանգները դժգոհ է Թուրքիայի երկդիմի քաղաքականությունից որտեվ ՆԱՏՕ-ի երկրները հստակ դիքորոշում են պահանջում կամ այս կողմ կամ այն կողմ այսինքն եթե դու հակառուսես դու ունես բոլոր իրավունքները լինելու ՆԱՏՕ-ի 안տամ իսկ Թուրքիան երբ որ երկու խաղեր խաղում և Ռուսաստանի հետ եւ արևմուտքի հետ ՆԱՏՕ-ի բնականաբար լինող ՆԱՏՕ-ի անդամ երկիր այս պայմաններով ամենից ճիշտ է որ Թուրքիայի համար լավ է եւ որպես պատմաբան ես ընդհանրում եմ են, որ Այ Olympics, Mengen, <OTW> այդ ագրեսիվությունը ժամանակի ընթացքում կարող է Թուրքիային շատ թխուր իրավիճակի առաջ կանգnesնել։ Պարոն Մելքոնյան 1920 թվականին ընկավ Կարս-Բերթակաղակը, 2020-ին 100 տարի անց ընկավ Շուշին։ Երկու Բերթակաղակների միջև ինձ ուղահեռներ կարող է տանել։ Բնականաբար նշանություն կա եւ Ֆիզուրչի ասված որ 100 տարի մեկ տեղի ունենում պատմության կրկնություն եւ ցավալի օրեն այդ թխուր կրկնությունները մենք ասում են ժողովուրդը մեր գլխին են կոտրվում այդ իմաստով այո զուգայարներ կարելի է դանել եւ դեր քանի մենք չենք կարողացել վերջնականապես լրջորեն ուսումնասիրել շուշի անկման բոլոր հանգամանքները դերվեշնական գնահատական չենք կարող տալ թե դա կարելի է ուղակի նույնական նույնիսկ համարել 1920 թվականի հոկտեմբերի 30-ն եւ 2000 20 թվականի նոեմբերի 7-ից 9-ը մինչև նույնիսկ հիմա չենք կարողանում հստակ պատասխան տալ այս անհասկանալի իրավիճակում թե ովորն է ընկել շուշին, երբ որ մարտիք խոսում են, թե փորձեր են արվել շուշին հետ գրավելու, չեն ասում թե շուշին ինչպես են գրավել, երբ են գրավել, ի՞նչ հանգամանքներում են գրավել, հետո նոր խոսեն այս մասին, թե փորձեր արվել են շուշին հետ գրավելու եւ դա չստացվեց։ 2021 թվականին դրանալու է Կարսի պայմանագրի 100-ամյակը։ Այս դեպքում ինչ քաղաքական կամ ինչ պատմական իրադարձություն կարող ենք սпасել։ Այի տեսեք, երբ որ խոսում են Կարսին, նախորդող պայմանագրի Մոսկվայի պայմանագրի մասին 1921 թվականի մարտի 16-ի, ելի Չարաբաստիկ Մոսկվայի պայմանագրի, որով երրորդ կետի համաձայն Նախճեվանը նա տրվում էր Ադրբեջանին Թուրքիայի կողմից, որը ինքը օկուպացրել էր բռնազավթել էր պայմանով, որ երրորդ երկրի չպտի անցներ։ Բնականաբար այդ երրորդ երկիրը ասվածը նկատիուն էր Արնովում Հայաստանը։ Ինչոր իմաստով ավելի Ռուսաստանի դաշնությունը, խորթայան Ռուսաստանը։ Բայց ում Կարսի պայմանագրի ստորագրման ժամանակ հայկական դիվանագիտուհի հսկանած Մռավյանը, Պողոսմակինցյանը իհարկե նաև Ռուսաստանի ներկայացի Յակով Գանեցկու որոշակի օժանդակության պայմաններով այնտեղ այդ կետը համเวծ, որ Ղախչևանը տրվում է Ադրբեջանի պայմանով, որ նա երրորդ կողմի զիջելու իրավունք ունի։ Այնպես որ մինչեւ հիմա թյուրիմացություն գոյություն ունի, մարտի կարծում են, թե Թուրքիան այդ պայմանագրով իևս հանդիսանում է երաշխավորը Ղախչևանի որպես Ադրբեջանի մաս լինելու։ Բնավ ոչ նման բան գոյություն ունի այդ է պատճառը որ հիմա թուրքերը ամեն կերպ փորձում են միջազգային հարթակում գտնել արդարացումներ իրենց ներկայությունը նախճեվանում հիմնավորելու համար, ellers չեմ ասում, բլյուս դրան ավելացրած այս ճարաբաստիկ համաձայնագրով նոեմբերի 10-ի իր ներկայությունը ինչ որ դիտորդների, ռուսաստանի այդ համատեղ դիտորդների կարգավիճակով ապահովելու համար։ Այսքան նշանակում է, որ այդ պայմանագիրը 100 տարի առաջ կնկված, բոլոր դեպքերում նույն պայմանագրի կրկնությունը չէ 100%-անոց Մոսկվայի պայմանագիրը եւ ինչ որ իմաստով որոշ դրական կետերեր աճը պարունակում հայանպաստ, այսպես վերապահումով եմ ասում, առումով, հիմա Թուրքիան փորձում է 100 տարի առաջ ինչ որ ինքը չկարողացել իրականացնել, հիմա արդեն օգտվելով այս պատերազմի ընձեռած համալավորություններից ամենք երբ ցանկանում են խծկվել այս տարածաշրջան։ Շարունակելով ձեր խոսքը, Սանոր ընդերած հնարավոր չէ նաև Հայաստանի միջով ճանապարհ անցկացնել դեպի Ադրբեջան։ Այսպես ասած երկու կողմը կապող միջանցքի լինելու։ Մեզmost Իրանի հետ խնդիր է լինելու ճանապարհային հատվածենք բաժանում այս մասով։ Ինչ խնդիրների առաջ կկանգնենք, եթե նման բան տեղի ունենա հիվանդագիտական առումով այստեղ Իրանը եւս կարող եմ ասել պարտություն կրեց, որովհետեւ բնականաբար Իրանի համար ձեռնտու էր, որ այդ 42 կիլոմետրանոց հատվածը Հայաստանի Հանրապետության հետ միջմնա անխախտ, որովհետեւ համաතරած բան թյուրանական այդ քաղաքականությունը լրջագույն վտանգ է նաեւ Իրանի համար, հաշվի առնելով նրա ամբողջուսիսային հատվածի 20 միլիոնանոց ադրբեջանական թյուրքական զանգվածի ներկայությունը։ Ա գոնեն ախտինում Իրանը ուներ մի տարբերակ, որ այդ ճանապարհի վրա հսկողություներ իրականացնում, եթե գիտեք, Ղջևանի հետ ցամաքային կապապահովելու համար Ադրբեջանը եկել էր համաձայնության Իրանի հետ, որ իր տարածքից Թուդաբերինի կամրջից դեպի արևելք ընկված հատվածում նա մտնում է Իրանի տարածք եւ, և Արաքս գետի աչ ափով լիավունք ճունենալով ավելի խորքը երկրի մտնելու միայն գետի աչափով իրավունք ուներ Հայաստանի Հանրապետության սահմանի երկայնքով այդ 42 կիլոմետր անցնել եւ ասկին դուրս գալ դեպի Որդուբադ դեպի Նախիջևան այսպես թե այնպես Իրանը իրականացնում էր հսկողություն իր տարած այդ տարածքը դրամադրելով Ադրբեջանին հիմա եթե տեղափոխվեց այդ միջանցկասվածը Հայաստանի Հանրապետության տարածք Իրանը կկործանի այդ հսկողությունը բնական է որ Իրանը նման մտեցումից դժգոհ է հիմա տեսեք մի հետաքրքիր կետ կա այնտեղ որ ուշադրություն մարտիկ չեն դարձրել եթե առաջին կետով խոսում են որ բոլոր ճանապարները ապա շրջափակվում են բնականաբար ապա շրջափակվում են նաև հայաստանի հարավարևելյան տարածքից օրինակ ասենք իջևանի շրջանից դեպի ռուսաստան տանող ճանապարները ղազախի շրջանով շամխորով դեպի դաղեստան չէ դรามաբանորեն նաև նման բան է ընդհանրում այդ համաձայնագիրը կամ ասենք Արցախի տարածքից Արցախցին ուզում է գնալ Ռուսաստան կամ ճանապարով ըստ այդ համաթալի փաստաթղթի եթե հավատանք պէդքե իրաւունք ունենա նաև դուրս գալ Եվլախով գնալ դեպի Դերբեն մախաչկալա հասնել դեպի Ռուսաստանի Դաշնութեան տարածք, չէ՞ նույն դรามաբանությամբ էլ ադրբեջանցին այդ փաստաթղթով պետք է իրավունք ստանա ռուսկալու դեպի նախճեվան։ Բայցի տարբերություն այս առաջին դեպքի, որ ասացի, այս երկրորդի մեջ կա մի վերապահում, որ առաջին դեպքում եթե ադրբեջանն է երաշխավորում այդ ճանապարհների անվտանգությունը, այսինքն արցախցին կամ հայաստանի հանրապետության քաղաքացին, որի մեկենայը պիտի գնա հասնի ռուսաստան, դա պիտի երաշխավորի ադրբեջանը։ Ինչպես ասում են, հեքիաթի ժանրից է սա, չէ՞։ Երկրորդ դեպքում ռուսաստանը պիտի ը վերահսկիած ճանապարհը։ Հիմա մենք ասենք, բայց դա մենք կարող էինք դանել, դա ինչու է Ռուսաստանն անում։ Իհարկե այստեղ որտե՞ղ մեր ինքնիշխանությունը լրջագույն հարված հասցվեց այս ամբողջով եւ բնականաբար այդ ինքնիշխանությամի ամբողջ զանգված հատված մենք ուզենք թե չուզենք փոխանցեցինք ռուսներին։ Սա իրողություն է, բայց մենք պետք է լուրջ լրջորեն հասկանանք իրավիճակը ուրիշ տարբերակ գոյություն ունի։ Այսինքն Ռուսաստանը նույնիսկ այնքան է մտահոգված որ այդ ճանապարհի հսկողությունը վերցնում է իր վրա համոզվածներով ինքը շատ ավելի լավ կարող է հսկել, քան նույնիսկ Հայաստանի հարաբերություն։ Այսպես թե այնպես Հայաստանի հարաբերությունն էլ է հսկելու։ Այդ ճանապարհը ոթով չի գնալու։ Մեր աչքի առաջ է տեղ ունենալու, մենք պետք է փորձենք մեխանիզմ գտնենք, եթե այդ մի աստված մի արաստը դա կյանքի գոչվեց, մեխանիզմներ, որ սահմանի վրա պիտի ստուգվեն այդ բեռները, թե ինչ են տարվում Ադրբեջանից դեպի Ղախչևան քամ ես չգիտեմ Թուրքիայով նախճեվան մտած մեխանաներով որոնք պիտի հետո հասնեն Ադրբեջանի տարածք։ Այնպես որ ուզում եմ ասել, որ այստեղ նրբություններ կան, որոնց վրա պիտի ուշադրություն դարձնեն դա եւ ասել, որ գիտեք ինչ կա, մեք մեղրին տվել ենք, նման բան գոյություն ունի։ Եթե հանկարծ մի ավտոմեքենա հայկական, որը որ ղազախով որ ասենք դե հեքիատի ժանրից է նորից եմ ասում, պիտի գնա Վրաստան կամ դե գնա դե Ռուսաստան ու հանկարծ մեկը Պարսատիկով նույնիսկ կրակել է այդ քարը արցակել այդ մեքենայի վրա, ուրեմն ոչ մի մեքենայ այստեղ չի աշխնելու։ Ինչպես ռուսնի ասում, ինչպեսին բարևն է այդպեսին էլ պատասխանն է։ Այնպես որ ասել թե մենք բոլոր լծակները կորցրել ենք, այդպես չէ եւ դրա համար դիմելով մեր հանդրուսան ուզում եմ ասել, որ մի հուսահատվեք։ Մենք շարունակում ենք տարածաշրջանում մնալ գործոն այս տեսեք առաջին հանրապետությունը, որը դեկտեմբերի երկուսի լույս 3-ի Ալեքսանդրապոլի պայմանագրով աստորեն պատերազմը տանուր տվեց։ Այս պարագայում հայկական պետականությունը պահպանվեց։ Երկու դեպքում էլ։ Ես կարող եմ վստահաբար ասել նաև Արցախի հանրապետությունում, եւ մարդիկ չկարծեն, թե 12011.5000 քառակուսի կիլոմետրը որ վերածվեց 2.5 կամ մի փոքր ավելի, դրանով վերածավ դա մի հենակետ է ամենայն դեպս ոչ միայն մեզ համար, այլ նաև ռուսաստանի դաշնության այդ տարածքը ընդլայնելու իմաստով։ Այնպես որ այդ փաստաթուղթը կա նաև տեղ թողնված հետագայում ազատ գործելու համար։ Միայն թե մի վերապահում եմ ասում, որովհետեւ աստված մի արասցե, եթե այդ փաստաթուղթը ունի գաղտնի մաս, որը որ մեզնից թաքցնում են։ Դա արդեն անընդունելի ու սարսափելի բան է։ Դրա համար օգտվելով արդյունից դիմում եմ իմ իշխանություններին՝ թող ամենաբարձր մակարդակով վարչապետվի ասի, որ չկա այս փաստաթղթին հավելող ինչ-որ կետ, որովհետև մենք տեսանք, որ Իջևանի շրջանի ասկիبار Բարխուդարլու Սեյֆուլան գյուղերի քնտիրը հանկարծ մեջտեղ եկավ, ինչ որ մի փաստաթղթում դրանք հետո անհետա, անհետացավ։ Հիմա Ադրբեջանն է սկսել է խոսել այն մասին, որ Հայաստանի Հանրապետությունը իրեն հաստացած նյութական վնասի դիմաց, որը իրենց հաշվարկներով կազում է 50 միլիարդ, դրա դիմաց պիտի հատուցի տա մեզ Զանգեզուրը։ Այսինքն, կամ ասենք խոսում են այն մասին, որ ռուսները մեզ հավատացնում են, որ սա է փաստաթուղթը եւ այնտեղ թուրքերի որևէ ներկայություն չի լինելու, բայց տեսնում եմ թուրքական ու ադրբեջանական կողմերը բնդում են, որ այդ փաստաթղթով հստակ, հստակ որոշված է, որ թուրքերը կարող են ունենալ ռազմական ներկայություն։ Ոչ թե այսպես դիտորթական հա խաղապահական եւ աստորեն որը իր միջալույս նշանակում է ռազմական ներկայություն այ դրա համար այսօր այդ հրաժարականի մասին որ այդքան խոսում ենք ու հասարակության այդ կորտկումը մի անգամ այն հասկանալի է հենց ոչ թե այդ հրաժարականը մի հատ թող իշխանությունները հստակ ասեն թե արդյոք գողություն ունի երկրորդ փաստաթուղթ աստված մի араստ է նման պայմաններում լինում են բաներ որտիսի այսինքն հայ հասարակությանը վերջնականապես դրանից ինչպես սարսափահար չանեն այդ նման գախտնի փաստաթղթերը որոնք հավելում են առաջին փաստաթղթի գախտնի են բախվում հիմա այդա առաջին հարցերից մեկն է որ ես ուղում եմ իմ իշխանություններին ասելով որ հստակ ասեն կա արդյոք այլ փաստաթուղթ որի մասին հասարակությունը չի իմանում Շատ լավ, խաղաղություն մեր երկրին։ Շնորհակալ եք հարցազրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։